Լիմոնադ սարքեմ։ Հա, ասա դե բարև։ Հա դե զերոտու բարև։ Դե դե։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կպատրաստենք լիմոնադ։ Ամուլյոյի բերած պյուրեով։ Ֆրուց բարի պյուրեով։ Իմիջիայլոց շուկայում նորություն է, Այո, այո։ ընդամենը 2 ամիս է ինչ արտադրությունը սկսել է մեր հայկական շուկայում։ Գա, լավ, ինչ անեմ ես։ Հիմա լիմոնադ ենք սարքում, ինգրեդիենտները ու ավելացնելու մեր հրաշք լիմոնադի մեջ։ Լույթ։ Ուֆ։ Արա շատ լավ պյուրե արա։ Հələ գույնը։ Ավելացնում ենք lemon juice։ Ավելացնում ենք մի քիչ անանասի օշարակ։ Խառնում ենք։ Մարդկա ուշադիր նայում է, որ շատ սիրուն է։ Ճիշտ է, մեզ չի հասնի սիրունությամբ։ Դու թող երեխան փորձի։ Համով է։ Գագից լիմոնադը ալկոհոլով չի լինում։ Հլնում է։ Դե արդեն բայց լիմոնադ չի կոչվում։ Դե արդեն կոչվում է կոկտեյլ։ Դե լավ։ Շաքար կա вообще այդ պյուրեի մեջ։ Շաքար օգտագործվում է քիչ քանակությամբ, բայց այս մարակոյան 0% է շաքարը։ Լուրջ։ Հա։ Արա մենք մենակ մամանտ ենք խմում։ Հիմա փորձելու եմ ալկոհոլով։ Ոսո ջան, էսի նվեր է, ես լիշտո հանկարծ որ տենաս։ Առելուց խառնում ենք, բայց գթալով ոչ թե խռոբշկե։ Խմի մեռնես։ Լավն է լուրջ։ Հա։ Վախում։ Բռնի։ Ձեր հետ էին Գագ միքսոլոգիստը եւ Ամուլը։ Ամուլյանոն։